Gekruma zatura Zaşterime çarefşa Tutak gele spura ve karine İm yer krikın kuş sahi Ko hayat ke gevate Ko hasag bardu pe Ye poskeret sırta gel karine Are vot pai tarapci Karine, karine Kesa marem borine Imai sier kasira var Bohim karine Hayastani petakan estradain vagakhmbi himnadir Տաղանդավոր կոմպոզիտոր Արտեմի Այբայզյանը գրում էր գեղեցիկ քնարական երգեր եւ այդ երգերի անզուգական կատարողը եւ առաջին կատարողը Գարո Տոնիկյանն էր այն ժամանակ դեռ հեռուստատեսություն չկար եւ ռադիոյով հաճախ էին հնչում Գարինեն, Զարոն, Քարավանը գրված հատուկ Գարո Տոնիկյանի համար Եվ ուղին կոլուսավոր Ողջ աշխարը բովանդակ Քարինես Ողին ձետ կեզ գով կասի Քարինե, Քարինե Կեզ համար եմ Քարինե Իմ այս երկը Հայաստանը իր կյանքի վերջին տարիներն է ապրել հայ էստրադայի լավագույն երգիչներից մեկը, կարելի ասել առաջին էստրադային երգիչներից մեկը, հանրապետության վաստակավոր արտիստ Գարո Տոնիկյանը։ Գարո Տոնիկյանը ծնվել է 1920 թվականին Թուրքիայի Ռոդոստո քաղաքում, արեստավորի ընտանիքում։ Երկ և երաշտություն սիրողի ընտանիքում, հայրը նվակում էր և երգում, իսկ փոքրիկ քույրը ուդ էր նվակում և երգում, 9 տարեկան հասակից, այդպիսի ընտանիքի մեջ է ծնվել, այդ էր պատճառը, որ նա ժառանգեց այդ ընտանիքից այդ մասնագիտությունը։ Ճակատագրի բերումով, ինչպես ուրիշ հայ ընտանիքներ, Այնպես էլ Կարոյենց ընտանիքը թուրքական բռնակալության լծին չդիմանալով բոլորը դուրս եկան եւ գնացին տարբեր երկրներ։ Այդ ճակատագիրը վիճակվեց նաեւ Գարո Տոնիկյանի ընտանիքին եւ նրանք թողեցին հերացան Հունաստան։ Հունաստանում տեղավորվեցին Ալեքսանդրուպոլիս քաղաքում։ Գեղեցիկ քաղաք էր, փոքրիկ քաղաք էր։ Իրեն հայրը այնտեղ օտար հունական հողի վրա ուզեց շարունակել իր օջախը եւ տուն կառուցել։ Այդտեղ էլ ուրեմն անցավ Կարոյի մանկությունը մինչեւ 1946 թիվը։ Mamma son tanto felice perché ritorno da te. La mia canzone ti dice che il più bel giorno per me. Mamma, son tanto felice vivere lontano per te. Mamma, solo per te. Ուրեմն Կարոն մանկությունը անցնում է այդտեղ, սովորում է դպրոցում եւ հունարեն եւ հայերեն,
նա մասնակցում է դպրոցում երաժշտական խմբին, երգեցողության խմբի, ամբողջ դոնախմբությունների ժամանակ նա մասնակցել է, առաջինն է եղել բեմի վրա, նույնը եւ եկեղեցական դասակատարությունների ժամանակ, նա շատ էր ցանկանում ինքը դառնալ երաժում էր, դառնալ պրոֆեսիոնալ երգիչ. 1940 թվականին նա ավարտում է երաժշտական ուսումնարանը։ Ցավոք նա չի կարողանում շարունակել, երբ վրա է հասնում պատերազմը գերմանական։ Գերմանացիները, ինչպես ուրիշ քաղաքներ գրավելով, գրավեցին նաև այդ քաղաքը։ Քաղաքում կային շատ կուսակցություններ։ Այդ կուսակցություններից մեկն էր նաև բոլշևիկյան կուսակցությունը, որտեղ ընդգրկված էին հայ և երդասար տղաներ, ըստ որում մեկն էլ Կարո Տոնիկյանն էր։ Այդ ժամանակ նրանք ձերբակալեցին բոլշևիկներին, ոմանց բանդը կցեցին, ոմանց գնդակը հարեցին, ընդհուպ միջև կախաղանի հանելը։ Եվ այս խումբը, տեսնելով, որ այդ վտանգը սպառնում է նաև իրենց, նրանք թողեցին և հեռացան այդ քաղաքը։ Նրանք ճանապարհորդվեցին Բուլղարիա և տեղավորվեցին Պլովդիվ քաղաքում, որտեղ ապրում էր Կարոյի մորաքույրը։ Բայց նա չշարունակեց իր մասնագիտությունը, ուներ ինքը նաև այլ մասնագիտություն, Կարո ձևի մասնագիտությունը, որ հայրն էր իրեն ստիպել, որպեսզի սովորի։ Նա անընդհատ վիճում էր իրեն տղայի հետ, թե այդ մասնագիտությունը մասնագիտությունով դու ընտանիք չես կարող պահել, դու պիտի ունենաս նաև ուրիշ մասնագիտություն։ Եվ նա սկսում է այնտեղ Կարո ձևը։ 1946 թվականին մայրս, Կարոյի քույրը, ստանում է մի նամակ Կարոյից, Կարոն գրում է. Սիրելի քույրիկ, ներգաղթություն պիտի լինի դեպի հայրենիք, դուք ինչ մտքի եք։ Մայրս, թե մենք այդ երազել ենք շատ վաղուց, իհարկե պիտի մենք էլ գնանք, ուրեմն դու Բուլղարիայից, մենք Հունաստանից կհանդիպենք հայրենիքում։ Այդպես էլ եղավ։ 1946 թվականին, եթե չեմ սխալվում, օգոստոս ամսին մենք հանդիպեցինք Երևանի կայարանում, որը կատարվեց մեր երազանքը։ Կարոն շատ իրեն լավ էր զգում, շատ ուրախ էր, որովհետև նա դարձել էր պրոֆեսիոնալ մասնագետ և իր տեղն էր գրավել աշխատանքի։ Նա աշխատում էր Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայում, որին ղեկավարում էր երջանկահիշատակ Արտեմի Այվազյանը։ Արտեմի Այվազյանը շատ էր սիրել Կարոյին, և նրան ուրեմն մի անգամ ասում է, Կարո, դու բացի լավ, ուրեմն բեմի դերասան լինելուց բացի, դու ուրեմն կարող ես նայել լինել լավ էստրադային երգիչ։ Բայց այդ ընթացքում բեմի վրա բավական ներկայացումների է մասնակցում Կարոն։ Կարող եմ ասել, որ իրեն շատ մոդիկ ընկերներից էր Կարպ Խաչվանկյանը, հաճախ թատրոնի բեմականացումների ժամանակ իրենց տանը փորձարկումներ էին անում, և ես էլ դիտում էի իրենց։ Նաև իր ընկերուհիներից էր Մելինե Համամջյանը, ներկայացումների մեջ մասնակցել են Ցիգանսկի բարոնը, Կարպ Խաչվանկյանը, Արևելյան ատամնաբույժը, Կարինեն։ Եթե խոսքը Կարո Տոնիկյան արվեստագետի մասին է, ապա անշուշտ նրա կատարողական վարպետության, երգչական վարպետության աստիճանը բնորոշվել, գնահատվել է դերևս օպերետային թատրոնում, և նա մեծ երջանկություն, բախտ է ունեցել աշխատել այն թատրոնում, որտեղ երաժշտական մասը և հատկապես երգչախումբը ղեկավարում էր մեր ազգային երաժշտահարվեստի ոչ միայն կարկառուն դեմքի, այլ պարզապես երգչախմբային արվեստի նահապետի ձեռքի տակ,
այդ անունն էր Արամ Տեր Հովանեսյան։ Բնականաբար յուրաքանչյուր ներկայացման փորձ, նաև ներկայացում դերերք պետք է դառնար ավելին, քանց երաժշտական բարձրագույն կրթությունը։ Քան բարձրագույն կրթությունը։ Այո, եւ Կարոտ Դունիկյանի ձայնի հնարավորությունների ձայնատարությունը այնպիսին էր, որ նրան հեշտությամբ կարողացան օգտագործել բազմաթիվ ներկայացումներում։ Չմոռանանք, որ այն տարիներին մեզ մոտ թատրոնը բեմադրում էր պարզապես ավելի շատ օպերետային ներկայացումներ, եւ նրա դերերքերից լավագույնը կարելի է համարել ոչ միայն բեմելը, այլ նաև տարիներ շարունակ մասնակցությունը Տիգրան Չուխաջյանի Կարինե օպերետի, որ այդ տարիներին գտնում էր այդ թատրոնում։ Էլ չեմ ասում ուշ լինի, նուշ լինի, Ադամնաբույժ Նարևելյան և այլ շատ-շատ ներկայացումներում, որտեղ զբաղված էր Կարո Տոնիկյանը։ Բնականաբար նա աշխատեց նաև Արազվայի ձեռքի տակ, նույնպես հրաշալի մի գիտակ երաժիշտ, և այսպես հղկվեց Կարո Տոնիկյանի երգչական դպրոցը։ Կարմեն ամբողջ Սևիլյան երգում գովում է կովարաչերը, Կարմեն ամբողջ երկիրը կախարդել են կոչեքում տարերը, Կորեադորը չեր կովերկում է պատրաստել նակետ ամարզովվեր, Կարմեն կոսերը հուր է նա ինձ կերել է վաղուց արդեր, Կարմեն շոչեր տաշխարը։ Այնուհետև նա իբրև պրոֆեսիոնալ երգիչ մուտք գործեց հայկական էստրադա։ Եկավ էստրադա հաստատուն խոսք ասելու, ոչ թե ակնկալիքով, այլ պայմանով։ Նա եղավ մեկը, ով այդ տարիներին պարզապես ոչ միայն անհրաժեշտություն էր իբրև երգիչ, այլ պարզապես մեկը, որ կարողացավ ապահովել, այսինքն լրացնել պրոֆեսիոնալ երգչի բաց տեղը։ Գիտեք, ես մինչև օրս չեմ կարողանում ընկալել ոչ թե որևէ կատարում, այլ ընդունելի է ինձ տվյալ ստեղծագործության ընկալումը, երբ այն մոտենում է Կարո Տոնիկյանի մեկնաբանությանը, հատկապես Կարինե Քարավան երգերը։ Այս երկու ստեղծագործությունները նրա մոտ կատարելություն էին։ Ձայնատարության, ինչ ասեմ, ձայնատարությունը նրա մոտ չափված ձևված էր։ Դուրս չէր որևէ երգչական դրույթ հասկացողությունից։ Չէր երգում ինչպես որ ցանկանում էր այդ պահին, այլ պարզապես երգում էր այնպես, ինչպես իր հետ այդ երգը անցել էր ինքը, հեղինակը, Արտեմի Այվազյանը։ Եվ նա սրբորեն կատարում էր բոլոր առաջադրանքները, բոլոր կարևորագույն նյուանսները, և նրա մոտ ստեղծագործությունը հնչում էր իբրև կատարելություն։ Ես շատ-շատ բարձր եմ գնահատում նրա դերը ազգային էստրադային երգեցողության դպրոցի կայացման ասպարեզում, որովհետև նման երգիչները բացառություն են ժանրային առումով։ Այդպես էր նաև Ժակ Դուվալյանը, այդպես է մինչև օրս Ռայիսա Մկրտչյանը։ Այդ մտածելակերպով եկավ էստրադային արվեստ Բելլա Դարբինյանը, այդպես էր, կա և պետք է մնա նաև մեր սիրելի երգիչը, ում համար այսօր հաղորդաժամ եք դրամադրել, Կարո Տոնիկյանը։ Ես շատ երգներում եմ եղել, կարոյի համերգների, ինքը համերգներում, ես
մեծ ծրագրեր էին պատրաստում Հայաստանի հեռուստատեսության համար։ Ուրեմն ամենակարևոր բանը, որ ամենակարևոր բանը, մենք եղանք Կազախստանում 1970-ին, Կազախստանի 50-ամյակն էր Սովետական Միության միացման բանը, Կազախստանի քարտուղարը Կունայևն էր, ղեկավարում էր մեր խումբը նշանավոր Ջոն Կիրակոցյանը, արտաքին գործերի նախարար էր, բայց այն ժամանակ մեր կոմիտեի նախագահն էր, հայկական հեռուստատեսության պետական կոմիտեի նախագահն էր, մի սիրված մարդ։ Այրոպորտում դաժե ես զարմացա, որ Կունայև եկել էր դիմավորելու Հայաստանի արվեստագետներին, զարմանալի բան էր, Կունայևի հետ կողքնացել Ռասուլ Գամզատովը, նշանավոր գրողը, այն ժամանակ ամբողջ աշխարհում բան էր ստեղծել իր գրականությամբ մասին, եկան մեզ դիմավորեցին, տարան դրեցին, եղավ երեկոյան համերգ, արվեստի վաստակավոր դերասաններ բոլորը երկեցին, պրծեցին, ամեն վերջացան, վերջի կտորը Կարոն Տոնիկյանն էր, Կարոն Տոնիկյան 4 հատ երգ երգեց, մեկ էլ ամբողջ դահլիճը բոդի կանաց, գոռում են Կարոն Տոնիկյան, Կարոն Տոնիկյան, գոռում են, ասում են՝ դու ուճի բա, ու մնոգը պեսինքի բան էս կոմենգով, հետ չեմ մոռանում Ջոն Կիրակոցյանը կուլիսներում էր, ասեց Կարո իտալական, հունական երգերն էլ ստեղ երգել, Կարոն երգեց 13 երգ, այդ բոլորը, այդ մեծ աղմուկով երգերը երգեց, բան եղա, համերգը վերջացավ, բան, մեկ էլ հետ չեմ մոռանում, Կունայև եկավ Ջոն Կիրակոցյանին, ասեց, որ մենք շատ ենք ուզում, որ Կարոն այդ 13-14 երգը երեկոյան գիշերվա 12-ից հետո ձայնագրի պահի ֆոնդին, եւ այդ արեցի ես էկլեր ֆրանսիական կամերայով, այն վաղ նոր էինք ստացել, սինխրոնի կամերայով, այդ կամերայով նկարեցինք եւ այդ կամերա նվիրեցինք այդ ժապավենը։ Կարո Տոնիկյանի երգչական ունակությունները չէին սահմանապակվում միայն ազգային երգերի կատարումներով, նրա մոտ հրաշալի էր ստացվում նաև նեոպոլիտանական, ինչպես նաև ռուսական երգերը, որ այդ տարիներին պարտադիր պետք է երգացանկում լիներ, ինչու, որովհետև Հայաստանի պետական էստրադային նվագախումբը միակն էր ողջ խորհրդային երկրի տարածքում, ով ուներ լավագույնս համարվելու իրավունքը, եւ այդպես էր այդ նվագախումբը ամենակատարյալն էր իբրև էստրադային ջազային նվագախումբ, բնականաբար նաեւ պետք է մենակատարները լինեին այդ աստիճանի, իսկ Կարո Տոնիկյանը ոչ միայն հասցրել էր, այլ պարզապես կանգնել էր լավագույնների շարքում։ Երբ արդեն նա շատ ուժեղ կերպով ճանաչվեց իր քաղաքին, այդ ժամանակ իրեն հրավիրում էին կինոստուդիայից, որ նկարահանեն, ինքը չէր սիրում, չուներ ցուցամոլություններ, ես չեմ ուզում ասում, էր ինքը, կարող եմ ասել, որ արտաքինից շատ այնպես գեղեցիկ տղամարդ էր, ասում է, ես ֆոտոգեն չեմ եւ լավ չեմ նկարահանվում կինոների մեջ, բայց ես էլ երիտասարդ աղջիկ էի, ուղղակի լաց եմ եղել, իրեն հրավիրեցին, այ սիրտը երգում է, այդ կինոյում նկարահանվելու չէր գնում, ուղղակի լաց եղա եւ իմ դրդումով նա գնաց, մի փոքրիկ դեր էր նա ընդունել, եւ դա կարծեք թե մնաց մեզ մի հիշատակ, մի պատարիկ բան իր աշխատանքից։ Что тебе нужно? Да. Возьми, пожалуйста. Синьор. Так. Ну и что? Послушайте, послушайте. Нет, нет, синьор, вы не подумайте. Она ждет. Вы только можете помочь нам. Только вы один. Вот этими руками я вырастил сына. Теперь он заболел. Я не богатый человек. Я всего-то врача. Но вы можете взять то, что у меня осталось. Отдайте мне вашу гитару, и мой мальчик поправится. Он так просит. Пожалуйста. Отдай то, что просит, и ты приобретешь большее. Сердце твоей желанной. Жертва приносит счастье.
На. Бери. Жертва приносит счастье. Пойдем. Կարոն, շատ հմայիչ մարդ էր, շատ գեղեցիկ տղամարդ էր, ինչ կար, որ կարոյի վրա չթիրարվեին, դենց բան գոյություն չուներ, շատ հետաքրքիր տղամարդ էր, հետաքրքիր խոսող էր, շատ հետաքրքիր հումոր ուներ, շատ վերին աստիճան զարգացած մարդ էր, կարոն համպոչ աշխարհը ման եկավ. Շատ հետաքրքիր մարդ էր, շատ ինտելիգենտ, շատ խելացի, իր արժեքը գիտակցող, իր տեղը ստույգ ճանաչող, ավելի ճիշտ կարելի ասել դուսպրծուկ չէր, ռուսերեն սիրուն խոսկավիս կչկը, չէ, այդպիսին չէր, հրաշալի գիտեր մեր արվեստը և գիտեր ոչ միայն գնահատել, այլ գերագնահատել և յուրաքանչյուրին իր չափով, յուրաքանչյուրին իրեն արժանի, շատ դրական կերպար էր, շատ։ Նա ընտանիք չուներ և հաճախակի մեր տրամադրության տակ էր ինքը, օգնում էինք իրեն, տաս, ես, ամեն հարցերով։ Եվ երբ ինքը հիվանդացավ, արդեն վատ էր զգում, այլևս ինքնուրույն չէր կարող ապրել, նա խնդրեց, որ գա և մեր ընտանիքի հետ միասին ապրել, թեպետ դժվարանում էր ինքը, բայց ստիպված էր, քանի որ ինքը ճանաչված դերասան էր, երգիչ էր, իրեն ճանաչում էին, ովքեր որ գալիս էին մեր տունը, մեր բարեկամներից, երբ իրեն տեսնում էին, զարմանում էին, թե կարոն է ձեր տանը, իսկ ինքը չէր ուզում տեսնել մարդկանց, ասում է թող չտեսնեն ինձ այս վիճակում։ Ապրում էր դեղորայքով, դեղորայքը իմ տղաս կարողանում էր ճարել այդ տարիներին, կարծեք թե առանց դեղորայքի նա կյանք չուներ, շատ ուշադիր էր դեղորայքի նկատմամբ, հաճախակի նա միշտ ընդունում էր, օգտագործում էր, կարծեք թե դա պիտի լիներ իրեն փրկիչը։ Ափսոսում եմ, որ հեռացավ այն ժամանակ, երբ ոչ ոք չիմացավ գրեթե, գուցե Աստված այդպիսի ճակատագիր էր նրան պահել, որ շրջապատում քչերն իմանային նրա բացակայության մասին, երևի թե այդպեսի մարդը ավելի երկար է ապրում, երբ չես տեսնում նրան անեացած։ Խորհրդային միությունում ընդունված չէր բար արվեստագետին, երգչին կամ դերասանին անվանել աստղ, աստղերը այսօր են շատ։ Եվ կարելի է ասել, որ Կարո Տոնիկյանը այն ժամանակ մեր էստրադայի ամենապայծառ և լավագույն աստղերից էր։ Այնտեղ հնչում է երկու դա, ծաղկում է վատ հաղորդուան։ Եվ սևաչյա մի վիտ չկնա, ճամպիս է միշտ նայում անտա, բացվիմ դեմ, հայրինիք իմ անգին, բողքո գրգում, միշտ ծաղկիմ հոգին, Ձանկուն է կարկաչում, և տուն է ինձ կարդսկանչում, ահա գալիս եմ կարոտա, իմ հայրենիք կոտի գված, բացվիմ դեմ, հայրենիք իմ անգին, թողքո գրգում, միշտ ծաղկիմ հոգին, Hey, hey, hey.